Գրանցված պատգամավորներ չկան, պարոն Ռուբինյան, համեցեք եզրափակիչ ելույթի համար։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, միայն մի բան ավելացնեմ, ընդդիմությունը իհարկե ներկա չէ քննարկմանը, բայց ես լիահույս եմ, որ այս նախագիծը կընդունվի ազգային ժողովի միաձայն քվեարկությամբ, որովհետև շատ կարևոր է, որ մենք ունենանք հարցեր, որոնց շուրջ կունենանք կոնսենսուս։ Եվ ես կարծում եմ հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակը հարգելուն նվիրված օրի սահմանումը պիտի լինի այդ կոնսենսուսի մաս։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հայրենիքի պաշտպանությունը չպիտի քաղաքականացվի, որովհետև հայրենիքը բոլորիս է, անկախ նրանից մենք ՔՊ-ական ենք, դաշնակցական, հանրապետական, թե եւ այլն։ Եվ ես լիահույս եմ եւ կոչ եմ անում մեր ընդդիմադիր գործընկերներին նույնպես կողմ քվեարկել այս նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցի քննարկումն ավարտվեց, կհանդիպենք ընդմիջումից հետո։